Ոսկեթել զարդանախշերով պատված ծածկոցի տակ Մյուրոնի կացան է արծաթյա այն կացան, որի մեջ առաջին անգամ 1896 թվականին Մյուրոն է օրհնել Խրիմյան հայրիկը։ Այդ ժամանակից մինչ այսօր սրբալույս հեղուկը պատրաստվում է նույն կացայի մեջ։ Մյուրոն օրհնությունից 40 օր առաջ սկսվում է պատրաստության շրջանը և սկսվում է ձիթայուղի օրհնության արարողությամբ։ Օգոստոսի 23-ին Սուրբ Վարդան Սուրբ Հովանես Մկրտիչ Մատուռ Մկրտարանում Մայրաթորի միաբանները նորին սրբության գլխավորությամբ կատարեցին ձիթայուղի օրհնության կարգը։ Զյուղս ձեզ իմրտություն կենդանության ասելով, Սուրբ Տեր, Սուրբ Տեր, Սուրբ ես Տեր Աստված մեր, այժմ և միշտ և հավիտյանս, հավիտյանս, ամեն։ Կացան 40 օր մնալու է Մատուռ Մկրտարանի խորանին։ Երեկոյան ժամերգություններից հետո հոգևորականները սուրբգրային ընթերցվածքներ, շարականներ ու աղոթքներ են հնչեցնելու։ Յուրաքանչյուրս իհարկե նաև մեր անհատական աղոթքն ենք անում, որովհետև մենք խորապես հավատում ենք, որ Սուրբ Հոգին այս Մյուրոնի միջոցով, յուրաքանչյուր հայի միջոցով գործում է այս աշխարհում։ Այս Մյուրոնը ամեն անգամ, երբ քահանան դաջում է որևէ հավատացյալի ճակատին, ասում է, որ սա քեզ համար առաքելություն է, զգալու, որ դու իսկապես տաճարես Սուրբ Հոգու, կրողն ես այդ շնորհները և պետք է գործունեություն իրականացնես։ Սեպտեմբերի 17-ին կպատրաստվեն նաև Մյուրոնի համար նախատեսված մյուս նյութերը և արդեն Մյուրոնօրհնության օրը հոկտեմբերի 1-ին 40-ից ավելի ծաղիկների հյութը, բալասանն ու հին Մյուրոնը կխառնվեն այս ձիթայուղին։ Նվիրական արարողությունը 2001 թվականից տեղի է ունենում Սուրբ Տրդատ բաց խորանին, հնարավորություն տալով բոլոր ցանկացողներին մասնակցելու սրբազան ծիսակարգին։ Ամեն։